Հարգելի հայրենակիցներ, սիրելի զինակի ձեր գաղափարակից ընկերներ, Հայոց աշխարհազոր ռազմաքաղաքական միավորում հասարակական կազմակերպության անունից ողջունում եմ ձեզ բոլորիդ և մաղթում եմ հաջողություն և բոլոր նպատակների իրականացում։ Ես Սուրեն Սուրենյանցի հետ համագործակցում եմ արդեն շուրջ 28 տարի, 96 թվականից։ Նա իմ գաղափարակից ընկերն է, նա լավ քաղաքագետ է, ճիշտ դատողություններ է անում, ես հարգում եմ նրա վերլուծությունները, ընթերցում եմ նրա բոլոր հրապարակումները և ողջունում եմ այս համաժողովը։ Մաղթում եմ ձեզ ամենայն բարիք, ձեզ ու ձեր ընտանիքներին լավագույն ցանկություններ և մի քանի խոսք ընդամենը մեր ներկա իրավիճակի ու երկերի մասին։ Ուրեմն, գործող իշխանության հեռացումը ընդամենը միջոց է մեր պետության և մեր ժողովրդի առջև ծառացած խնդիրները լուծելու համար։ Մենք չենք կարող որևէ հաջողություն ունենալ այս իշխանության պայմաններում։ Այս իշխանությունը մեր ժողովրդին, մեր հաղթական, մեր տաղանդավոր ժողովրդին տարավ համապատրաստի պատերազմի, որտեղ մենք պետք է պարտություն կրեինք կանխորոշված և նա Արցախը հանձներ Թուրքին։ Ըստ իմ ունեցած տեղեկությունների, նա Ալիևի հետ պայմանավորվել է, պլանավորած, պայմանավորած պատերազմ սկսել, գնաց Արցախ, հայտարարեց Արցախը Հայաստանը և վերջ, սրելով իրավիճակը և ուրեմն հրահրելով պատերազմ։ Այդ պատերազմի ընթացքում մենք մենակ էինք, իսկ Ադրբեջանը ուներ հզոր դաշնակիցներ, իր ցեղակիցներ Թուրքիան, այդ թվում նաև Իսրայելը, որոնք նրանց Ադրբեջանին մատակարարում են ռազմական տեխնիկայով և Սիրիայից բերած վարշկաններով, ինչպես նաև Պակիստանը, որը մինչև հիմա Հայաստանը չի ճանաչել որպես անկախ պետություն, այդ թվում նաև Ուկրաինան, որը Ադրբեջանին մատակարարում էր արգելված ֆոսֆորային զինատեսակներով, որի միջոցով նրանք ուրեմն վարում էին Արցախի անտառները, իսկ թուրքական բայրակտարները ռմբակոծում էին Շուշվա եկեղեցուն, մանկապարտեզներին, բնակելի շենքերին, օդը բաց էր։ Իսկանդերը հզոր զինատեսակ է, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Իսկանդերը պայթել է ընդամենը 10% առաջ բերելով ռուսների քմծիծաղը։ Եթե չէին կարող Իսկանդերը օգտագործել, ուրեմն կարող էին որևէ մասնակետ բերել Ռուսաստանից, վարձատրել, խփել Միգեշաուրի ջրամբարը, քանդել, խփել գազամուղին, նավթամուղին, պարալիզացնել Ադրբեջանի տնտեսությունը։ Դրանից զատ սկսվել է պատերազմ, ազգային ժողովը ընդունում է հատուկ նիստ, Նիկոլ Փաշինյանը այդ հատուկ նիստում հայտարարում է, եկենք պայմանավորենք, ինչ է լինի, մենք պես պարտված չենք ճանաչի, ինչ է լինի, մենք պես պարտված չենք ճանաչի, ինչ է Նիկոլը բախտագուշակել, որ գիտեր, որ մենք պետք է պարտվենք, բայց մենք պարտված չճանաչենք։ Դրանից զատ ադրբեջանցիք հարձակվեցին, ուննալով նորից են կրկնում հզոր դաշնակիցներ, երեք օր մեր զինվորներն ու ազատամարտիկները բոլոր դիրքերը պահել էին, բայց Նիկոլը համալրում չկատարեց, դինելը գլխավոր ժամանակ, հրաման չտվեց համալրում կատարելու և ճերքում առաջացավ հարավից ու եկան հասան մինչև Շուշի։ Շուշին գրավելուց հետո Նիկոլը հայտարարեց, Շուշին մեզ պետք է, Շուշին միակ դժգույն քաղաք է, բոլորս գիտենք, որ Շուշին բերդաքաղաք է, Շուշին գրավելուց հետո Ստեփանակերտը արդեն բռի մեջ է։ Եվ մենք հայտնվեցինք այս ծանր վիճակում, ուրեմն երկը հետևյալն է։ Հայաստանում գրանցված են շուրջ 150 կուսակցություններ, նոր կուսակցություն հիմնադրելու անհրաժեշտություն չկա։ Ես ունեմ մի 250 սուբյեկտի ցուցակ, քաղաքական ազգային ընդդիմադիր առողջ ազգային ուժեր, հասարակական կազմակերպություններ հիմնադրված ազատամարտիկների կողմից, բացի երկրապահի վերնախավը Նիկոլի հետ է, կամ ֆիդայիների միություն, Արցախյան պատերազմի վետերանների միություն, Հայոց աշխարհազոր ռազմաքաղաքական միավորում, Պատրիոտ դաշին և այլն, մշակութային ու մարզական միություններ, հիմնադրամներ, հայրենակցական միություններ և մասնագետներ, անհատ մասնագետներ, տնտեսագետներ, քաղաքագետներ, դիվանագետներ, մի խոսքով, այդ բոլորը հետ միասին կազմակերպել մի համաժողով և ձևավորել այլընտրանք գործող իշխանությանը, պայմանական անվանումը Համահայկական Միացյալ Դաշինք, այդ թվում նաև ներգրավելով Սփյուռքի մեր հայրենակիցներին, ովքեր ունեն Հայաստանի քաղաքացիություն, երկխաղաղակացիության մասին օրենքը կա, բնականաբար որոշակի օրենսդրական փոփոխություններ կատարել ու հնարավորություն տալ Սփյուռքի մեր հայրենակիցներին մասնակցելու Հայաստանի ազգային ժողովի բանհանդրություններին ու մասնակից դառնալու հայրենիք պետության կառավարման ղեկավարմանը։ Եվ
նման Վալենտինան ձևավորելուց հետո բնականաբար մենք կարող ենք ամբողջ Հայաստանում մեկ պայքարի կոչ անել ժողովին, ոչ կանգնել Մեղրիից մինչև Աշոտ, մենք ունենք զինակից ու գաղափարակից ընկերներ, բոլոր տեղերում կազմակերպել ուրեմն անհանգստություն գործող իշխանությանը, պահանջել ու պարտադրել այս կառավարության և Նիկոլ Փաշինյանի հեռացումը ու գործող ազգային ժողովի լուծարումը։ Կար ժամկետի համար ձևավորվի ժամանակավոր անցումային կառավարություն, որը կնախապատրաստի արդար օրինական ազգային ժողովի նոր ընտրություններ։ Ազգային ժողովի ընտրությունները որոշվում Հայաստանի իշխանությունը այսօրվա սահմանադրությամբ։ Ուրեմն ազգային ժողովը բնականաբար իր կազմից, մեծամասնության կազմից ընտրում է վարչապետ, վարչապետը ձևավորում է կառավարություն, կառավարությունը ներկայացնում է ազգային ժողովին քաղաքական ծրագիր և սկսում են աշխատել։ Իսկ ինչ վերաբերում է այսօրվա իրականությանը, նորից եմ կրկնում, այս իրականության մեջ մենք չենք կարող հաջողություն ունենալ, եթե չհամախմբենք մեր առողջ ազգային ընդդիմադիր քաղաքական ուժերին։ Հաջողություն եմ մաղթում մեզ բոլորիս, շնորհակալ եմ։